Այսօր մենք արդարադատության ոլորտում ունենք լուրջ պրոբլեմներ։ Եւ ես երեկ փափուկ ասեցի, բայց կարամ ավելի պինդ ասեմ, որ մենք այո, գործ ունենք, մենք գործ ունենք շատ ոլորտներում մենք մաֆիայի դեմ ենք պայքարում եւ այդ մաֆիան իր մետաստազները ունի բոլոր տեղերում։ Այդ մաֆիան իր մետաստազները ունի ազգային ժողովում, կառավարությունում, դատարաններում, դատախազությունում, քննչական մարմիններում, ոստիկանությունում, բոլոր տեղերում։ Եվ մենք պետք է այդ բանից վիրահատական ճանապարհներով արդեն այսքան բանը քիմիոթերապիան այլևս էֆեկտ չի տալի։ Մեզ պետք է վիրահատական ճանապարհներով լուծել այդ թվում արդարադատության հարցը։ Հերիքա բանի ժողովրդի ներվերը ինչքան կարելի է քայքայել, ինչքան կարելի է քայքայել։ Ասենք մի կենտրոնից կառավարող սենց բուծած, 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 բուծած բանի, ես էլ եմ ասում, ալա բանի Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը արդարադատությունը, հիմա ինքը իրան վերարտադրում է։ Պետք է այդ վերարտադրության բանը կտրել, մետաստազը կտրել ընդհանրապես եւ այդ բանը, այդ քաղցկեղը հեռացնել ուղիղ վիրահատական միջոցներով, որովհետեւ այլևս էլ տեղ չկա, որովհետեւ խայտառակություն է այսօր Հայաստանում արդարադատության համակարգում այն ինչ որ տեղի է ունենում։ Ինչքան էլ մենք օգնում ենք, աջակցում ենք, ուզում ենք անենց անենք, որ առաջ գնա փոփոխություն, բայց այդտեղ օրգանական պրոցես կա, օրգանական պրոբլեմ կա։ Այդ համակարգը ժողովրդի հետ կապ չունի։ Հայաստանի Հանրապետությունում չի կարող լինել իշխանության մարմին, որը չի բխում ժողովրդից։ Այսօր փաստ է, որ արդարադատության համակարգը ժողովրդից չի բխում։ Եվ Հայաստանում պետք է ունենալ այնպիսի արդարադատության համակարգ, որը բխի ժողովրդից։ Սա լինելու է բացարձակ առաջնահերթություն։ Ջրի